Այսինքն Վիտկոֆի այցելությունը Բաքու գնահատել զուտ այն տեսանկյունից, որ նաև լուծվել է մեր տարածաշրջանում առկա ամենադժվար խնդիրը, հա, հայ-ադրբեջանական խնդիրը, միջազգային հանրության համար, Հայաստանի իշխանությունների համար դա կարծես դժվար խնդիր չի, ամեն ինչ համաձայնվում ու վերջացնում են։ Եթե նկատի ունենանք, որ նաև այդ խնդիրն է քննարկվել ու այդ խնդիրը օրակարգային է, այստեղ ամենադժվար համոզվող կողմը Ադրբեջանն է։ Այսինքն լավ լուր Ադրբեջան ուղարկելու համար պետք չէր որ Վիտկոֆը գնար այնտեղ ու ասեր՝ գիտես ինչ, այնտեղ պայմանավորվել ենք, հարց չկա։ Դա կարող են Հայաստանի հետ անել։ Մանավանդ ասեցի, չէ, մենք մեր սուբյեկտայինությունն ու այդ ինքնուրույնությունը, հա, այնքան ենք կորցրել, որ մեզ տեղյակ էլ չեն պահում։ Մեզ վերջում կասեն, թե ինչ է եղել։